Աշոտ Ղազարյանի թոռնա։ Եթե դաժե չհամարեն, որ ինքը իմ պապիկն է, ինքը լեգենդա։ Ես կուզեմ գնամ օրինակ Եվրատեսիլ մեծերի, իհարկե Հայաստանի կողմից։ Ցանկություն ունես մշտական էստեղ ապրելու, թե ոչ։ Այստեղ ես չէի ապրի։ Ես ծնվել մեծացել եմ Ռուսաստանում, իմ համար ավելի ընդեղի մենտալիտետն է հոգեհարազատ։ Ազգությամբ ադրբեջանցի երգիչ Ջոնին էր այդ։ Ջոնին այնքան գոված ինձ, ինքը շատ սենց ինքը բավականություն էր ստանում, ես նայում էի, հետո էլ եմ նայել զապիսները, ամեն ինչը, սենց հիանալով լսում էր, այնքան հավես էր այդ պահը, ոնց ուզում են թող ընկալեն, մենակ ընկալեն։ Այստեղ ահագին առաջ են գնացին։ Ան այդ հավաքի քեզ։ Ինչը քեզ դուր չի գալիս Հայաստանում, շատ են բամբասում, դե այստեղ ինձ պահում եմ միշտ նորմալ։ Հայաստանը քեզ սահմանափակում ան այդ։ Ինչքան էլ իմ համար մեկա, թե իմ մասին ինչ կխոսան։ Ես գիտեմ, որ պապիս մեկ չի իմ մասին ինչ կխոսան։ Զբաղված է արդյոք Անահիտի սիրտը։ Այո։ Ողջույն, Թերթեմ Լայֆի եթերում է Խուճապ Շոն և ձեզ հետ է Թերեզա Հովանիսյանը։ Այսօրվա իմ խուճապային տաղավարում է երիտասարդ երգչուհի, Մելիզների տիրուհի Անահիտ Ադամյանը։ Ինչպես ես։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Ինչով ես հիմա զբաղված, երբ որ եկել ես Երևան։ Մի ամիսը արդեն ստեղ եմ ու արդեն հասցրեցի հանձնեմ իմ առաջի կուրսի ավարտական քննությունները կոնսերվատորիայում։ Հանձնեցի, վերջացրեցի, հիմա ուղղակի արդեն հանգստյան ժամանակն է, որ հանգստանում եմ։ Ինչ ես անում օրինակ հանգստանալով, ինչ որ Հայաստանում հասցրել ես, շրջել թե հիմնականում Երևանում ես օրինակ։ Երևանում եմ, բայց մենք պլանավորել ենք ընտանիքով գնանք Լեննական, որտեվ ահավոր սիրուն է, տեսել եմ, տեսնում եմ անընդհատ, ավոր ուզում եմ գնամ այդ Լեննականը տեսնեմ ինքս, այնտեղ մանգան բան։ Ու բայց դեռ չեմ հասցրել, դեռ մենակ Երևանում եմ եղել ընկերներիս ընկերներիս հետ։ Ինչպես էր օրինակ, որ միանգամից սենց քննական շրջան է սկսում, եւ նաեւ տենց ինչու որոշեցիր հենց կոնսերվատորիա, չէ՞ որ դու Ռուսաստանում ես բնակվում ու այնտեղ շատ-շատ մեծ ընտրության հնարավորություն կա, լավ որակյալ նաեւ մասնագետներ կան երգի։ Դե ճիշտն ասած, չգիտեմ ինչի որոշեցի կոնսերվատորիա, պապայից հետ էինք նստած խոսում, ասեց, բայց ինչի՞ չես ուզում օրինակ կոնսերվատորիա տանք, գործերդ գնաս, ասենք քո պրոֆեսիայով երկու բան էլ իմանաս, որովհետև ես դե երաժշտական կրթություն չունեմ, ես չեմ գնացել երաժշտական դպրոց, չգիտեմ սոլֆեջո, տենց բաներ, ես անհատական պարապել եմ վոկալ ու վերջ, այդ է եղել, ու ասեց, դե լավ բան է, ընդհանուր քեզ օգտակար բան է, գնա, ասցի լավ ու եկանք ստեղ։ Ընդհանուր գոհ ես կրթության որակից, տենց քո պատկերացումներին համապատասխանում է։ Հա, շատ, մի քիչ դժվարանում եմ, որ հայրեն է, որովհետև դե վսյոտեկի գրել կարդալ այդ պահերը իմ համար մի քիչ դժվար է, դրա համար։ Օրինակ ինչ ես մտածում, երբ որ ամեն անգամ գալիս ես Հայաստան, ցանկություն ունես մշտական էստեղ ապրելու, թե ոչ։ Ես շատ եմ սիրում Հայաստանը, ես շատ եմ սիրում իմ ընտանիքը, որտեղ իմ ընտանիքը ապրում է Հայաստանում, մենակ մենք ենք, որ պապաս, մամաս ու քույրս եւ եղբայրս, մերակ մենք ենք, որ Ռուսաստանում ենք, շատ եմ իրանց կարոտում, շատ եմ իրանց սիրում, ընդհանուր Հայաստանը շատ սիրուն է, Երևանի համար ես գժվում եմ մի հատ ուրիշ մտնողորդը ստեղ, ահավոր եմ սիրում, բայց ստեղ ես չէի ապրի, ես ծնվել մեծացել եմ Ռուսաստանում, իմ համար ավելի ընդեղի մենտալիտետն է հոգեհարազատ, երևի դրա համար, այնտեղ ավելի կոմֆորտ է ինձ, իսկ ստեղ ես շատ եմ սիրում, չգիտեմ, շատ եմ սիրում ուղղակի Հայաստանը։ Հայաստան գալիս ես հանգստավայր, որպես հանգստավայր է քո համար Հայաստանը, բայց օրինակ որ ասում են հայրենիք, քո մոտ առաջին ինչն է գալիս մտքի։ Հայաստանը։ Հայաստանն է գալիս մտքի։ Մոսկվայի առօրյա ինչով է տարբերվում այստեղի առօրյայից։ Դե Մոսկվան նախահավոր մեծ է ու մինչև ինչ որ տեղ ես հասնում տնից կես օրը ուղղակի անցնում ես, բայց ես շատ եմ սիրում ավտոյի մեջ նստել, այդ երգեր լսել, բան երկար ճանապարհ, դրա համար ես հաճույք եմ ստանում ու Մոսկվայում ավելի ուրիշ են մարդիկ, տեղերը, իմ ընկերները, այնտեղ ես լիքը ընկերներ ունեմ ու տարբերվում է հա առօրյան։ Աստեղ ավելի ոտի ճանապարհ, ավելի ման ենք գալիս, ավելի բան, իսկ այնտեղ այդ ամեն ինչ շատ է, աշատաժը շատ է ավելի։ Գիտեմ, որ այնտեղի ընտանիքները հնարավորինս փորձում են պահել հայ ադատները ու տենց չլղոզվել գնալ այլ ազգիների, հենց նույնիկը ռուսների հետ։ Ձեր պարագայում ինչպես է, մի փոքր պատմիր նաև ընտանեկան միջավայրի ծավանդույթներից։ Կապ չունի, որտեղ ենք մենք ապրում, ամեն դեպքում մեր դասերակցությունը, որը մենք ստանում ենք մեր ծնողներից,
avandakan haikakana. Ուղղակի որ ես սենց սիրուն հակնվել է ինչ որ կամ քսվել է բանը վաղ տարիքում, այդ մի քիչ ավելի իրանք ուղղակի հասկանում են ինձ, իմ ծնողները հասկանում են մեզ, տեսնում են ոնց է հիմիկվա ջահելությունը, իրանց պահում, ոնց են հակնվում, ոնց են քսվում, մեկապանում այդ ամեն ինչը, իրանք հասկանում են, որ այդ նորմալ է, ու հասկանում են, որ ես էլ եմ ուզում իրանց պես։ Իրանք ավելի մտնում են դրության մեջ, դրա համար տենց թողում են, որ ես սիրուն ինձ լավ զգամ։ Կան ինչ-որ արգելքներ, որոնք քո դիմաց դրված են, և դա տենց ոչ մի պարագայում քեզ դա թույլ չեն տալիս անել, բայց օրինակ քո միջավայրում դա ընդունելի է Ռուսաստանում։ Քո ընկերները Ուբեր գնալը չես գնում։ Չեմ գնում ու կյանքում եղել եմ, բայց չեմ եղել կլուբում, որպես կլուբ գնացել եմ պարելու։ Գնացել է կլուբ, որովհետև հովոն, որ այսքանի օրը համերգ տվեց այստեղ, երկիչ հովոն, իր առաջի սոլնի համերգը Մոսկվայում էր ու մի հատ կլուբերից մեկում էր, որը որ ինքը փակել էր, մենակ իր համերգն էր այդ օրը։ Բայց նաև մենք նախնական զրույցում խոսեցինք, որ շատ ես ցանկանում դաջված քանել քեզ վրա։ Ես ուզում եմ, բայց մի հատ փուճուր ու ձերքից վրա, էդ էլ պապիս գրած մի հատ շատ լավ ու իմ համար մեծ նշանակություն ունեցող բառ, խոսք։ Իրականում մարդուկներ կա, օրինակ իննանց կեսից ուշ չգամ տուն, ուր եմ գնում, ում հետ եմ գնում, ամենքս պետք է անպայման ճանաչեն իմ ընկերներին, ընկերուներին, որ թողեն ես իրանց հետ դուրս գամ, պետք է գոնե լսած լինեն իրանց մասի, որ կա ասենց մարդ, իմ ընկերուհինը, իմ, չգիտեմ, միտեղ ծանոթացել ենք, տենց լավ ենք իրար հետ։ Գոնե պետք է իմանան, որտեվ եթե իրանք պատկերացում չունեն ում հետ եմ ես դուրս գալիս, իրանք ինձ չեն թողի դուրս գամ։ Բայց դե հիմա ժամանակի ընթացքում արդեն այդ բաները թեթևանում է, որովհետև մեծանում եմ։ Հեսա այս ամիս, այս ամսվա վերջ ես 19 տարեկան եմ դառնում, բայց դա ամեն դեպքում կա այդ, որ պահում են։ Ինչ ես կարծում, որ նեք էստեղ ապրեիք, էլի կլիներ այդ ինչ-որ արգելքները, թե ավելի շատ կլիներ, թե ավելի շատ կլիներ, ինձ թվում է։ Հա, ավելի շատ կլիներ, որտեվ իրանք է կտեսնեին ստեղի ջահելությունը։ Ավելի ճիշտ, նես չի, հիմա ստեղ ահագին առաջ են գնացել, շատ հավես է, ես հավեր, որ դուրս եմ գալիս, մեծ հաճույք եմ ստանում, որ տեսնում եմ ինչ սիրուն են դարել, սիրուն են սկսել հագնվել, իրանց տեսքը ավելի խնամված են դարել հայ աղջիկները իմ տարիքի, բայց դա ինձ թվում է, եթե մենք ստեղ ապրած մեծացած լինեինք, մի քիչ ուրիշ ձև կլիներ։ Ես ավելի ուշ կսկսեի օրինակ քսվել, ավելի ուշ, չգիտեմ, մի տեսակ ինձ թվում է իմ ինքնավստահությունն էլ կախված կլիներ նրանից, թե որտեղ ենք մենք ապրում, ստեղ մի քիչ ավելի սենց կաշխանված ես։ Հա, էլի մի քիչ տենց։ Դե այստեղ ինձ պահում եմ միշտ նորմալ, օրինակելի, ընդեղ էլ նույն ձև, ոչ մի բան տենց չի տարբերվում։ Բայց հա, ստեղ մի քիչ ավելի շատ կլինեին արգելքները։ Ունեք, այստեղ շատ կարևորություն են տալիս հասարակության կարծիքին, այդ բա ինչ կասեն, բա ով ինչ կասի, բա սենց բանեց, այնտեղ նույնպես այդ մշակույթը կա, թե ոչ։ Այնտեղ չկա, այնտեղ որովհետև մարդիկ իրանք ավելի շատ իրանցով են զբաղված, ոչ թե դիմացի կյանքով, այլ իրանց, հա, հիմա դու սենց ես, ապրես, ու այդ չի քննարկվի հետո իրանց մեջ։ Իսկ ստեղ մի քիչ ուրիշ ձև է, այդ ես այդքան էլ չեմ սիրում այդ պահը, բայց ոնց ասեմ, ես ստեղ ինձ ավելի զգուշ եմ պահում, երևի տենց կարելի ասել, ինչքան էլ իմ համար մեկ է, թե իմ մասին ինչ կխոսան, ես գիտեմ, որ պապիս մեկ չի իմ մասին ինչ կխոսան, դրա համար ես նենց եմ անում, որ ինքը իրան միշտ լավ զգա, նես չես ինչ-որ վատ բան էի անում, ուղղակի ավելի սենց ստապ եմ։ Դիք ես քեզ պահում Հայաստանում, որ ես ան այդ հավաքի քեզ։ Հա, այնվոր եթե ասենք Մոսկվայում անցնեի ինչ-որ աչքս ընգրեն, ինչ-որ մեկի վրա, բան, տենց, այդ օքեյ է, բայց ստեղ եթե անցնեմ, սենց աչքս ընգրեն, չեմ նայի էլի, կփորձեմ բաբշե կոնտակտի մեջ զրիցելնի չմտնե, տենց։ Հերվից նայել արեգակին լրի։ Հայաստանը քեզ սահմանափակում ան այդ լրիվ մարդկային իրավունքներդ փոխտարարում։ Չէ, իրականում ես ինձ լավ եմ ստեղ զգում, լավ է։ Դա լավ է, դա քրքիր։ Ընտանիքից խոսեցինք, ես այս ընթացքում երբ որ փորձում եի քեզ հետ կապ հաստատել, մինչ այժմ էլ մենք ունենք նաև հարցազրույց Անահիտի հետ, ամեն ինչ արվում էր քո մամայի միջոցով։ Ինչ ես կարծում, քո եւ ծնողներիդ միջև եղել է այդ սեպարացիան, այսինքն բաժանում կա ձեր միջև, թե դու խիստ կապվածություն ունես դեռևս ծնողներիցդ։ Ես շատ կապված եմ ծնողներիս, ես իրենց շատ եմ սիրում, մենք էլի ամեն օր խոսում ենք, որ հիմա իրանք Սոչիում են, իսկ ես հիմա ստեղ եմ, մենակ ես եմ ստեղ ու մենք ամեն օր տենց խոսում ենք, շատ կապված եմ, բայց չեմ կարա ասեմ, որ
tens vește că al cahva tu tu nici vorul nem tipa aranzire, nici cam care nu mi vor tens. Hai, care tu vei, șate am care tu, băieți de Iran kinz asume nangi gheres, nici chita minci. Șate scos un papi chitit, este la un paiman cât am ganam hosen kneranit. Ca SPC mi bna voruțean ghit, bna canaba șate reguțe handi pe lângă am lăsat în dramasin, hai tineri, ieri hanere, tornicneri, ieri vor Iran nu-i nasparezum, hajoguțean în has. Nu mă asmen, te bahoiești cei hasnelu hajoguțean, bna canaba rinca pe chestia. Tu bahveles, ai tira vijakin, ieri vor asmen, Աշոտ Ղազարյանի թոռնա, ոչ թե քեզ ընկալել են որպես Անահիտ Ադամյան, երիտասարդ երգչուհի, որը շատ մրցույթներում է հաղթել, չգիտեմ, Instagram-ում 1 միլիոնից ավել հետևորդ ունի այս երեխան։ Նման օրինակ հարցերի չեմ վերաբերվում, բայց քեզ դեռևս ընկալում եմ որպես ինչ-որ մեկի թոռնուհին, ո՞նց ես վերաբերվում։ Դե ինձ տենց են վերաբերվում մենակ Հայաստանում, որովհետև Ռուսաստանում Всё-таки Ռուսաստանում եմ, Ռուսաստանում էլ ես այդ ճանաչումը ձեռք բերեցի, ու ձեռք բերեցի Instagram-ի միջոցով, իմ երկերի միջոցով, աղբորս այդ երկերի միջոցով։ Դրա համար, երբ որ ասում են, հա, Աշոտ Ղազարյանի թոռնա, բա տենց պետք է լիներ, ես ուրախ եմ, հա, իհարկե տենց պետք է լիներ։ Ես ահավոր հպարտ եմ, որ ինձ ընկալում են որպես տենց մարդու հետ կապված ինչ-որ բան, որտեվ ինքը Եթե դաժե չհամարեմ, որ ինքը իմ պապիկն է, ինքը լեգենդա, ինքը ես ահավոր հպարտ եմ, որ ինքը կա, երբ որ ինքը կա ասոցացվում է իմ հետ, ես շատ հպարտ եմ այդ դրա համար, բայց ընդհանուր ես ինձ համ նենցել են ընկալում, նենցել ու ես ընդհանրապես խնդիր չեմ տեսնում դրա մեջ, ոնց ուզում են թող ընկալեն, մենակ ընկալեն։ Ինչքան ժամանակ է Բորեից էլ խոսեցիր, չկան գրեթե ձեր զուգերքերը կամ գնալով պակասել են, ինչու՞։ Դա տենց սիրվեց, շատ տարածվեց, երևի ձեր առաջին երգը ինձ կհիշեցնես, որն էր։ Friends երգն էր, so don't go… Այո, հաշված րոպեների ընթացքում կամ ժամերի ընթացքում, առավոտյան երբ ես հիշում եմ, առավոտյան երբ ես բացեցի Instagram-ը, իմ ամեն երկրորդ սթորին երկու հայ երեխաներ էին։ Իսկ հիմա ինչու ես պակասեցրել, նվազեցրել, չէ՞ որ դա սիրվեց ու սպասված էր, գնալով ավելի շատ էին դիտումները, ակնկալիքները։ Դե երբ որ սպասում էին մարդիկ, երբ որ ուզում էին նորը լինի, նորը լինի, մենք անընդհատ անում էինք, արեցինք, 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 ու հենց ես զգացի, որ մենք շարունակում ենք անել, ու էլ այդ սկզբի շրջանի բանը չկա, մի տեսակ ոչ թե կոտրվում ես, այլ մտածում ես, լավ, ուրեմն ես էլ նորություն չի, ու հետո մի պահ ես հասկացա, որ ի սկզբանե իմ նպատակը չի եղել այն, որ ես նստեմ ու քավերներ երգեմ, ուրիշ մարդկանց երգերը երգեմ, իմ նպատակը եղել այն, որ ես իմ երգերը անեմ, իմ երգերը մարդիկ լսեն, ես իմ երգերը երգեմ, իմ համերգները կազմակերպեմ, որտեվ ես հիմա համերգ ուզենամ կազմակերպեմ, հո ուրիշի երգերը չեմ երգելու, իմ երգերը պետք է երգեմ։ Ունես արդեն հեղինակային երգեր։ Ունեմ, ունեմ, բայց դեռ չեմ ուզում այդ մասի խոսել։ Դեր չենք անել, հետո, տենց, ու ես որ հասկացա, որ այդ չի իմ նպատակը, իմ նպատակը այն է, որ ես իմ սոլնի կարիերայով գնամ, դա դադարեցրեցինք։ Քչեր գիտեմ, բայց դուք երեք երեխա եք, բայց միշտ դուք երկուսով եք երևում, գործողությունների թատերաբեմում եսպես ասեմ, քույրդ որևէ կերպ չի զբաղվում երկերաժշտությամբ, թե չուզում երևալ։ Ինքը ավելի ուրիշ է, ինքը ավելի սենց գումանիտարի, ինքը կարդա, ինքը բաներ իմանա, ինչ-որ փաստեր, ֆսիխոլոգիչսկի, ինքը լիքը այնքան գիրքա կարդացել, հիմա ինքը ինձանից փոքր է, 4 տարի ինքը ինձ… Հա, 4 տարի ինքը ինձանից փոքր է ու ինքը ինձանից խելքով է ամեն տիպի։ Ուղղակի ամեն տիպի, ես ինչ որ ինձ խորհուրդ պետք լինի, ես իրանից կհարցնեմ, ինքը ինձանից փոքր, բան, բայց չնայած ինքն էլ ինձանից խորհուրդներ հարցնում, բայց այդ մենք ոնց որ նարավնի է հավասարի պես, այնտեղ իրար հետ լավ ենք իրար հետ, ու ինքը լավ սլուխ ունի, շատ լավ ինքը երգում է, ինքը իրոք լավ երգում է, լավ սլուխ է, բան, ամեն ինչ ինքը լավ հասկանում է, ֆալշերը ինքը զգում է, որ ֆալշ է, то есть ունի այդ երաշտական բանը իր մեջ, ու շատ լավ երաշտական բան ունի, վկուս, ճաշակով երգեր է ինքը լսում շատ, բայց ինքը չի սիրում, չի ուզում երևա, չի ուզում երգի, ինքը ավելի ուրիշ բան, ինքը ուզում է ֆսիխոլոգ դառնա ինչ-որ տենց բաներով։ Իսկ ո՞րն է քո նպատակը, առաջիկա նպատակները, ինչ-որ մրցույթների ցանկանում ես մասնակցել։ Նպատակը մրցույթները չի, նպատակը լավ երգչուհի դառնալն է, նպատակը լավ ճանաչված, սիրված բոլորի կողմից, ու բոլորի պարզա չի ստացվի կողմից սիրված լինել, բայց շատերի կողմից սիրված երգչուհի դառնալ, և մնալ մարդ,
vor ինչ-որ ճուրանալ, ինչ-որ վատ բաներ չլինի, էլի, որ մարդ մնամ։ Պապի, չնայած Papi, spes. Eu sunt ceva, aveli la vora anunta ce ești, nu știu dacă o să mă Tens. Isc mărțuit neri masov, nici ca să-s. Eu scuzam gâna mă în achi evrate sil, mețeri, iar că hai asta ni cohmit. Ես Հայաստանի կողմից եմ։ Ես Հայաստանի կողմից, ես չեմ ուզի ուրիշ, ու ռուսա, չէ, սիրում եմ Ռուսաստանը, բայց ես հայ եմ։ Ես կուզեմ Հայաստանի կողմ։ Դե ես մանկական Եվրատեսիլ էլ որ գնացի էլի Հայաստանի կողմից էր, մանկական նորալիք որ գնացի էլի Եվրատեսիլ Հայաստանի կողմից էր։ Տենց ու հիմա կուզեմ, տենց եթե մրցույթներ շարունակեմ Հայաստանի կողմից գնել։ Իսկ գուցե 2023 թվականին մենք քեզ տեսնենք։ Չգիտեմ, ես կուզեմ, չգիտեմ։ Մի հատ կհետաքրքրվենք, կհասկանանք ոնց ամեն ինչ կատարվելու։ Եթե ես վստահ չլինեմ 100%, որ ես գնամ ու շատ լավ կանցնի, ես չեմ գնա։ Տենց, հիմա էլ ուղղակի, որ երկար ժամանակ ես չպարապեցի, չզբաղվեցի վոկալով, ոնց որ զբաղվում էի, 9 տարեկանից մինչև 15 տարեկան ես գնում էի վոկալի դասերի Նադեժդա Սարգսյանի մոտ, ու ինքն է իմ հիմքը դրել, իմ շնչառությունը, ամեն ինչի ինքն է դրել։ Ու երբ որ ինքը մահացավ, ես դրանից հետո ստրես էի տանում, ես ոչ մեկի մոտ չէի կարում գնալ։ Ու էլ չզբաղվեցի վոկալով, հիմա որ սկսեցի գնալ կոնսերվատորիա, իմ սիրելի մի հատ շատ լավ Արմանուշ Լևոնովնա, իմ ամենասիրած մարդկանցից մեկն է այս աշխարհում, հիմա է ինքը իմ վոկալի դասատուն, ու հիմա նոր-նոր սկսում ենք հետ բերել, ինչ ես կորցրել եմ այսքան տարվա մեջ, որովհետև ձայնս ինչքան էլ միլիզմները մնացել է, տեխնիկան մնացել է, բարձր, ցածր նոտաները մնացել է, այդ կայուն ուժեղ ձայնը չի մնացել։ Նստում է ձայնը։ Նստում է, հոգնում է, շատ շուտ հոգնում է։ Ու դրա համար այդ պետք է ես հետ բերեմ, մինչև ես հետ չբերեմ, ես մրցույթների չեմ գնա։ Տենց, որտեղ հետ չբերած գնացի։ Դաթարը երևի 2018 թվականից մինչև հիմա, մինչև այս տարվա սկիզբ, սեպտեմբեր։ Լավ երկար դաթար էր, ու դե ձայնը սյոտիկի սվյասկեք այդ մկանը, ու դե ոնց է սպորտով երկար չես զբաղում, հետ է սովորում, նույնն էլ էտա։ Դրա համար հիմա հոգնում եմ, շուտ նեղվում եմ դրանից, ես տենց հոգնած ձայնով գնացի մրցույթի, նուկավ սև մեստե գնացի, ու ընդ դու գող չես քեզանից այդ մրցույթին։ Գոհ եմ, ինչի, ես միշտ եմ ինձանից գոհ, պրոստը ես շատ կրիտիչն եմ ինքս ինձ վերաբերվում, իմ երկելուն, իմ արարքներին, բան, ես շատ կրիտիկական եմ բանանում, ու ես հասկանում եմ, որ այդ ամենալավը չէր, ոնց ես կարայի ներկայանայի այնտեղ, հա։ Դրա համար տենց, հիմա էլ է կտրվ, չգիտեմ, սենց հա։ Եթե օրինակ ավելի լավ պատրաստված լիներ և քեզ մոտ չլիներ այդ տևական դաթարին, չես կարծում հաղթանակը կլիներ։ Կլիներ, կլիներ։ Ես միշտ վստահ եմ գնացել տենց տեղեր, ու ես երբեք չեմ հիասթափվել իմ գնացածից։ Հիմա էլ չեմ հիասթափվել, ուղղակի ես կարայի ավելի լավ։ Դրա համար ասեցի լավ, ոչինչ։ Բայց նենց է, ես ուրախացա, որտեվ էլի հայ գրեց։ Ասում ես, որ մրցույթի նաև կարևոր կետերից մեկը այն է եղել, որ խտրականություն չի դեր եղել, կարևոր չի, թե ինչ ազգ է եղել։ Հա, ընդհանրապես։ Այնտեղ դաժե ազգությամբ ադրբեջանցի երկիչ Ջոնին էր այնտեղ։ Ջոն, էդ է ասում, հա, Ջոնին այնքան գոված ինձ, ինքը շատ sense, ինքը բավականություն էր ստանում, ես նայում էի, հետո էլ եմ նայել զապիսները, ամեն ինչը, sense հիանալով լսում էր, այնքան հավես էր այդ պահը, ես շատ ինձ լավ զգացի դրանից։ Բայց նես չի, մենք դրանից առաջ էլ կապ ենք պահել Ջոնի հետ, էլ ինքան ընդհատ տենց նայում էր մեր երկերը, մենք խոսացել ենք, բան ինչ-որ sense, ու ինքը միշտ շատ sense, ես չէի զգում, մեր մեջ ընդհանրապես ոչ մի լարվածություն չկար։ Ու նույն ձև էլ Մոսկվայում էլ, Սոչիում էլ ես ունեմ ընկերներ, որոնք որ այլ ազգերի են, ադրբեջանցիներ են, չեչեններ են, տենց, ու ես չկա այդ տարբերությունը, նույն մարդն է։ Կա գենետիկական հիշողություն, այսինքն ինչ կատարվել է քո ազգի հետ պատմական տարիներ անց, միևնույնը մտապահվում է քո հիշողության մեջ, եւ երեխան ծնվում է, այսպես ասեմ, հայ երեխան ծնվում է որոշակի թշնամանքով այդ ազգի նկատմամբ, թուրք, ադրբեջանցի, եւ ընկալում իրեն որպես թշնամի։ Քո մոտ կա այդ զգացողությունը, թե ոչ, ասացի որ ընկերներ ունես այդ ազգի։ Ունեմ, հա, ես ուղղակի մի բան եմ հասկանում, որ այդ ամեն ինչը ահավոր է, ու ինձ դժվար է այդ մասին խոսալը, որովհետեւ ես ունեցել եմ
ընկերներ, ովքեր մասնակցել են պատերազմին, այս վերջի պատերազմին, ու ես շատ ծանր էի այդ ամեն ինչը տանում, ահա որ վատ էր իմ վիճակը. Բայց կա մի հատ բան, որ այն մարդիկ, ում հետ ես ընկերներ եմ, կամ էլ ինչ-որ տենց շոու բիզնեսից մարդիկ, ում հետ մենք լավ ծանոթ ենք, մեր մեջ լարվածություն չկա, այդ ուղղակի լավ մարդիկ են, հիմա ամեն ազգում էլ կան վատ մարդիկ, կան բաներ ինչ-որ ազգական, ես չգիտեմ, չեմ ուզում այդ դրա մեջ խորանամ, որտեղ այդ ընդհանրապես իմ թեման չի։ Ես համարում եմ, որ մեր նախնական փոքրիկ հարցազրույցը ավարտված է, այո, և մենք մեկնարկում ենք առաջին փուլը։ Ես քեզ բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Քո առջև կան դրված խուճապ թերթիկներ, որոնց ետևում կան գրված հարցեր։ Դու ունես հնարավորություն հրաժարվել մեկ հարցից։ Այսինքն դու կարդում ես հարցը եւ ասում ես՝ «Ես չեմ պատասխանելու այս հարցին»։ Կամ պատասխանում ես։ Եվ այստեղ կա երկու մեկնաբանություն։ Հայտնի երկու մարդիկ են, ում դու ճանաչում ես, ում դու հետևում ես, այսպես ասեմ։ Ահա, սկսիր։ Ում հետ ես երազում գնալ ժամադրության։ Ժամադրություն նույնինքը սվիդանիայի։ Հա, բայց օրինակ սվիդանիաները անպայման չի լինեն ռոմանտիկ, դրա համար օրինակ ես կուզեի գնայ գործնական ժամադրության, օրինակ Արիանա Գրանդեի հետ, որ մենք քննարկենք մեր սավմյասնի կոլաբը, բանը, համագործակցություն։ Ինձ էս ներկայացնում, ոնց որ արդեն նախնական պայմանավորվածություն կա քո եւ Արիանայի միջեւ, վերջական կետերն է։ Շատ լավ, ես ընդունում եմ պատասխանը։ Հայ երգիչներից ում հետ երբեք չէիր կատարի զուգ երգ։ Տիպը, բան, իրար հետ դու էդ։ Հա, կալապ։ Հայ ռեպերներ որ կան, որ ասենք, էլի ես լսում եմ իրանց, ուղղակի այդ այն թեմաները չի, ում հետ ես կարայի զուգ երգ։ Այո։ Կատարեի։ Օրինակ, ում ես լսում ռեպերներից, եթե տենց չես կարող, ում ես սիրում։ Օրինակ, Ֆելիքսին ես շատ երեք։ Իրանց ես շատ եմ սիրում, իրանց հետ կկատարեի։ Բայց կան չէ ռեպերներ, օրինակ, որ ասենք, ինչ որ սենց ավելի ուրիշ վիճակների մեջ են։ Ինչ վիճակներ ասես։ Սենց վատ, ну, իմ համար ոչ թե վատ, այլ բան, մի քիչ շատ մեծական, ուրիշ վնասակար, օրինակ, այ իրանց թեմաները ուղղակի մեր հետ չեր բռնի։ Շատ լավ։ Իրանց թեմաները երկերի, իմ թեմաները երկերի, ինձ թվում է բաբշե չեր բռնի, մենակ դրա համար երևի ես չի կատարի։ Բայց լսում ես իրենց։ Հա, լսում եմ։ Ամենատարօրինակ սովորությունս։ Տարօրինակ չի, բայց դենց սովորություններից ես չեմ կարող ուղղակի ուրիշ բան իշա։ Մատերս եմ միշտ ճտացնում եմ, միշտ։ Ու այդ ահավոր պապիս վրա ազդում է։ Իրա մոտ երբ որ անում, սենց անում, լրջանում է, սենց անում, գնա ստեղից։ Էլ չեմ անի, էլ չեմ, ու վսյո, էտա դա, տարինակ չի, ուղակի սովորություն է։ Դե բոլորն են անում ինձ թվում, շատ մարդիկ։ Ես չեմ անում օրինակ։ Չէ, փորձի։ Վատ վատերը սովորություն։ Դե սովորություն է, ահավորը, լավ, շենց, ես ես պատասխանել ընդունում եմ։ Հա, ընդունի էլ իմ Ինչ է քեզ դուր չի գալիս Հայաստանում։ Կոնկրետ Հայաստանում ոչ մի բան, ամեն ինչ ես սիրում եմ, շատ սիրուն ամեն ինչ։ Երևի Հայաստանի մեջ կան մարդիկ, ովքեր որ իրանց մենտալիտետը ես չեմ հասկանում։ Իրանց մտածելակերպը բանը ես չեմ հասկանում։ Դրա քեզ ի՞նչն է վանում այդ մտածելակերպի մեջ, ինչ որ կետեր կառանցնած։ Շատ են բամբասում, շատ են խոսում, ինչ որ ես ահա որ պարզ եմ, ահա որ, ու ինձ դեժը, երբ որ ես նոր եմ ընդունվել կոնսերվատորիա, աղջիկները ֆրում ասում էին՝ «Մի եղի սենց պարզ, քեզ սխալ են հասկանում»։ Ասում, այսինքն ո՞նց կարան ինձ սխալ հասկանալ, պարզ, քեզ ասում եմ, այն ինչ մտածում եմ, քեզ դու փորձում տակից ինչ որ բաներ, հա, հասկանաս ինչ որ, որտեվ իրանք են տենց, որովհետև իրանք երբ որ բան են խոսում, իրանք երբեք ուղիղ չեն ասում իրանք մտածածը։ Կամ էլ իրանք, որ նայում են դեմքից, ցենց ժպտում են, լավ են բան ու հետո հետևիցդ խոսում են, այդ լրիվ իրար հակասող բաներ են մտածում ես, բայց ցենց անում են, այդ ես չեմ հասկանում։ Զբաղված է արդյոք Անահիտի սիրտը։ Այո, ինձանով շատ զբաղված է իմ սիրտը։ Սիրահարված ես։ Ոչ, ինձ։ Ինձ ես։ Միշտ ես եմ ինձանով զբաղված, իմ սիրտը զբաղված է ինձանով, ուրիշ մարդ ոչ, դեռևս չկա։ Որն է քո ամենամեծ կոմպլեքսը։ Առաջ, որ մի քիչ լիքնեի քաշս,
vor uzmei niharei, uzmei șat niharei, u cei care niharei, vor tevi sutel șat ai sirum. Hima e lutel nel, dar nu șat ce mutum, vor tevi. Ce cam ești niharel? Te scuzna ca în cașă, e te hitsun ciorser, te imboi hamar, e tahagin șat, e smetel hitsunem, u e tartem piriveserim hamar. Hitsun ciorsei, hima e scarasun ierechem. Hai TikTokerneriți, het ierpec cei necari TikTok. Te cani vor ies bolorin ce gitem? Ես գիտեմ ծանոթ եմ մենակ իմ հայ բլոգեր ընկերների հետ, իրանց հետ է բոլորի հետ արդեն հասցրել եմ ամբողջ։ Իսկ օրինակ որ այդպես սքրոլ ես անում TikTok-ու, ինչ որ բաներ են գալիս, ասում ես չի նկարի իր հետ երբեք։ Դե մենք գիտեք ինչ են ինչեր են գալիս, այն գեշ վատ խոսացող աղջիկները են, որ ինչ որ բաներ են պատմում, այսպես այրանց հետ հաստատ ես ոչ մի TikTok չեմ ես ինչ որ մեկի անունը։ Չէ, չեմ հիշում։ Ինչ որ իր անունն էլ չէր դաժե։ Ինչ որ ուրիշ, ինչ որ աղջիկ էր, ցենց գեր թարթիչները լցրած, տոլի ինչ որ ցենց դրած թարթիչ, կեղտոտ քսած, բան ինչ որ ցենց կեսներ նկարած։ Մեզ անուններ են պետք։ Դա անուն չգիտեմ։ Բայց մենակ իր այդ մնացածը շատ հաճելի են, աչքի նայում եմ, շատ սիրուն պարում են, օրինակ աղջիկները, շատ սիրուն հետաքրքիր ինչ որ բաներ են նկարում, բայց անուն չեմ հիշում։ Ինչ որ աղջիկ էր, կարամ նկարագրեմ, ցենց մուկ մազերով, թարթիչները լցրած, վատ աչքերը կսած, ստեղ տատուիրովկա, ցենց նստած ակեսնը նկարումը, բաները նկարում, այդի գեշ էր, այդի լավը չէր, այդի ահավոր վատ էր։ Վերջ։ Եվ այսպես Անահիտը պատվով անցավ, բոլոր հարցերին պատասխանեց, հենց մեկնաբանեց իր պատասխանած հարցերը, ենթահարցերիս էլ պատասխանեց, եւ մենք ավարտեցինք առաջին փուլը, առջևում երկրորդ փուլն է։ Ես քեզ ներկայացնեմ երկրորդ փուլը, կոչվում է comment chain-եր, եւ ես առանձնացրել եմ 3 մեկնաբանություններ, որոնք դու պետք է կարդաս եւ մեկնաբանես, կամ հարցեր են, որոնց պետք է պատասխանես։ 3 հատ տակի գծիկ Յան 2022։ Ֆու, տարիքդ մոռացել ես լրիվ, անդուրի մեկը։ Դու ես անդուրի մեկը։ Ընդհանրապես։ Որիշ բան չգիտեմ ես ինչ ասեմ։ Իսկ տարիքիդ հետ կապված մեկնաբանություններին բավականին շատ-շատ էին։ Դե հա, շատ են լինում, որովհետև չգիտեմ ինչի։ Ես իրոք չգիտեմ ինչի։ Ռուսաստանում տենց բան չկա, այնտեղ ինչ չեն ասում, փոքր ես, սենց մի քսվի, սենց մի հակնվի։ Նա չես ինչ որ արտասովոր բան եմ անում։ Ահա։ Մյուսը։ Անահիտ Օգանիսյան։ Գեղեցիկ հայուհի, ինչու քեզ այդպես դգեղացրիր, բոլորովին չես նայվում։ Բայց ես ոչ մի բան չեմ արել ինձ դգեղացնելու համար։ Մեկ-մեկ մարդկանց թվում է, որ ես ինչ-որ պրոշ եմ սարքել կամ ինչ-որ վիրահատություններ եմ արել, բան։ Քիթ եմ սարքել, շատ են գրում, կստայդի, չես տես, է։ Քիթ եմ սարքել, բայց ես ոչ մի բան չեմ արել, ես ընդամենը սիրում եմ մեյքափ անել և կսվում եմ, որովհետև ես հաճույք եմ ստանում հենց կսվելու պրոցեսից ու իտոգից էլ եմ ես շատ մեծ հաճույք ստանում, որովհետև սիրուն է ստացվում, դուք էլ կսվեք, սովորեք սիրուն կսվել ու կսվեք։ Խորուրդներ Անահիտից։ Եվ վերջինը։ Մարքս տակի գծիկ 090 տակի գծիկ 90։ Օչեն ռանը начала шпаклеваться։ Ինչո՞ ն ռանը։ Չի գիտեմ։ Քանի՞ եկանից է սկսել շպարվել։ Հեսա ասեմ, գնացի Եվրատեսիլ, ես 13 տարեկան էի։ Տեսօր էդ ինչ հրաշքներ են անում։ Հո, չէ, այնտեղին սկսեցին քսել, որովհետև պետքա կամերային Երևար, լավ, արտահայտիչ ամեն ինչ Երևար, պրոշները, աչքեր, ամեն ինչ։ Այդ ժամանակ ինձ սկսեցին, դրանից հետո ես չսկսեցի քսվել։ Գնացի Նորալիկ, այդ ժամանակ էլ ես չէի քսվում, ու Նորալիկ, եթե ես 14 տարեկան էի, Նորալիկ իրանք էլ չքսեցին, բեմ դուրս գալուց բաբշե ընդհանրապես չքսեցին։ Մենակ պուդրա ինչ որ արեցին։ Ու բան, ռումյանը, ռոզվը։ Այդ երևի սկսեցի քսվել, եթե սենց քսվել, ոնց ես հիմա եմ քսվում, մի 3 տարի առաջ։ Այդ ես մի 15 տարեկան էի։ Ո՞նց ես վերաբերվում մեկնաբանություններին ընդհանուր, եթե ամփոփենք։ Ոյ, կարևորը գրեն։ Կարևորը գրեն, կապ չունի ինչ են գրում։ Կարևորը գրեն։ Մենք ավարտեցինք երկրորդ փուլը եւ առջևում երրորդ կամ փուլն է։
Երրորդ փուլի ընթացքում ես քեզ ներկայացնեմ կանոնները։ Դու գնում ես անմարդաբնակ կղզի եւ պետք է ընտրես մի հոգու։ Ես քեզ ասում եմ երկու անուն, դրանցից պետք է ընտրես մեկի, միջև ինքը հասնի ֆինալ։ Ժան Աբրահամյան, Սարո Թովմասյան։ Ժանին, Ժանին կընտրի։ Ժան Աբրահամյան կամ Հովը։ Երկիչ։ Ժանը։ Ժան Աբրահամյան կամ Նիկ Եգիբյան։ Նիկը։ Նիկ Եգիբյան կամ Գարիկ Պապոյան։ Նիկ։ Նիկ Եգիբյան թե Կոնֆուս։ Նիկ։ Նիկ Եգիբյան թե Միհրան Ծառուկյան։ Նիկը։ Նիկ Եգիբյանը քեզ հետ գնում է անմարդաբնակ կղզի։ Ինչ հարաբերություններ ունեք դուք եւ Նիկը։ Շատ լավ, ես գժվում եմ Նիկի համար։ Ինքնա դե Եվրատեսիլում մենք ծանոթացանք, այդ սկզբում ինքը մեր երկը գրեց, ու տենց ինքը մեր հետ եկավ Մալտա, ամեն շատ եմ ես իրան սիրում, իմ ամենասիրած մարդկանցից մեկն է ինքը, ու տենց իրա հետ է կգնայի, հավես կանցկացնենք անմարդաբնակ կղզիում։ Նոր երգեր, մի ալբոմ գրած հետ կգայի դուք եւ Նիկը։ Այդ մասին բան։ Շատ լավ, մենք ավարտեցինք երրորդ փուլը, առջևում 4-րդ խոճապային փուլն է։ Չորրորդ փուլի ընթացքում դու ինձ պետք է ներկայացնես խոճապային պատմություն, որը քեզ հետ պատահել է։ Մի տարի առաջ ամռանը ես եկա ստեղ ու իմ պապան որոշեց, որ ես պետք է պրավա անեմ։ Պետք է անպայման քշել սովորեմ, որ պրավա ունենամ, որ ինչ որ տեղեր գնանք, ես քշեմ։ Ու մի հատ մարդու ճարեց, որ ինձ սովորացնի քշել։ Ու այդ մարդը սովորացրել է քշել իմ մամային, իմ հորքուրներին, իմ տատին, ու մի 70-ի մոտ մարդը։ Դա իմ համար օքեյ է, ես լավ եմ։ Եթե լավ են սովորացրել է սաղին, ինձ էլ թող սովորացնի, չգիտեմ։ Զանգում են, բան պայմանավորված, դուրս եմ գալիս, առաջի իմ պարապունքն է։ Միանգամից ասում են նստի ռուլին, կյանքում չեմ նստի ռուլի։ Միանգամից ասում եմ լավ, նստեցի, մեխանիկա է։ Կարացա, ամեն ինչ արեցի, միանգամից է ստացվեց, բայց մի երկու անգամ հանգեց ավտոն, բայց հետո էլի խոդի եմ տալիս, վсё, գնացինք։ Քշում եմ ու ամեն անգամ, երբ որ ես արագացնում էի, ասենք 30-ից անցնում էի 50, ինքը from sense վատ կոպիտ ասում է, «Գամած քշի», այ sense ասում լավ։ Ու ասենց կամացանում է, հետո էլի արագանում է, էլի ասում էր, արագանում է, էլի ասում էր, իտոգում ասենց արագաց արդեն 50, արդեն 60, արդեն 70, գում են բան չի ասում։ Անտեղ ասենց տրասա է, քաղաքից դուրս են եկել տենց քշելով, արդեն մի երկու ժամա քշում ենք, շոկ, ասենց դուրս են եկել, քշում եմ, առաջի անգամ եմ ռուլին նստած, քշում եմ արդեն 80-ն հասնում իմ արագությունը, զգում եմ բան չի ասում։ Ասած ֆրամ նեմ, տեսնեմ ուշքը գնացել է։ Ու ես այդ բանին չգիտեմ ինչ անեմ, որովհետև այդ մեխանիկան է, այդ ես չգիտեմ ինչ, վաբշե ես չգիտեմ ինչ անեմ, ասած քշում եմ, արագ, ֆրում եմ, նայում եմ կողքից, ինձ սովորացնողի ուշքը գնացել է, ու ես քաղաքից դուրս եմ։ Ու ես չեմ հիշում ոնց հետ գնամ, ոնց ռազվարոտ ինչ անեմ, ու ասենց եմ անում, լավ եք։ Ասում եմ, հա, սաղիթ լավ, դավ այ դալշը քշի։ Ասում եմ, լավ, օքեյ։ Քշում եմ դալշը, էլի արագանում եմ, ասում եմ, լավ, մի հատ հասնենք տուն, ասում եմ, ոնց գնամ հետ, ասում եմ, սենց ֆռակը գնանք, գնում ենք արդեն հետ, սենց էլի արագանում եմ, ֆռում եմ, էլի նայեմ, էլի ա ուշաթափվե։ Ու ինքը սենց անջատվում էր պահի տակ։ Հետո իրան կպնում է սենց արդեն, չգիտեմ, ես չգիտեմ այդ ինչեր, բայց ես իրոք պանիկայի մեջ էի ընկել, ես չգիտեմ։ Նո, ես նաեւ չի վախում էի քշելուց կամ վախում էի խփել կամ վախում էի։ Ուղղակի այն պահը, որ իմ կողքը կիսա ուշաթափված մարդա նստած, ես առաջ անգամ եմ ռուլին մեխանիկա, չգիտեմ ուր եմ քաղաքից դուրս, դա մի քիչ սենց հետաքրքիր էր շատ։ Հա, ու էդ էր իմ երևի խոճապային սիտուացիան, մենակ էդ կարացա հիմա հիշեմ, բայց շատ հետաքրքիր էր, ու էդ պային, եթե դուք լինեք, դուք կվախենայիք, որովհետև իմ քշելը քշել չի։ Սովորել ես քշելի վերջո, ունես պրավա։ Չէ։ Էլ չես նստել ղեկինը ջան։ Չէ, նստել եմ, էլի այն քշա, բայց դա արդեն իմ համար սովորական բան է, միանցից խփում եի արդեն։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ավարտեցինք մեր այսօրվա թողարկումը։ Շնորհակալ եմ շատ, որ ընդունեցիր հրավերը։ Շատ ուրախ եի քեզ տեսնել այստեղ։ Հույս ունեմ հավանեցիր։ Շատ։
Ես էլ եմ շատ հավանել մեր այսօրվա թողարկումը։ Հիշեցնեմ, որ մենք այժմ գտնվում ենք Evergreen Photo Studio-ում, որը հրաշալի վայր է ինչպես տեսանկարահանումների, այնպես էլ նկարահանումների համար։ Այստեղ կարող եք այցելել ինչպես ձեր օպերատորների, այնպես էլ օգտվել Evergreen-ի ծառայություններից։ Ապրես, ա, իսկ մենք կհանդիպենք հաջորդ խոճապային շաբաթ։ Այսքանը։